Հակատային պաշտպանության ստորաբաժանները պատերազմի ողջ 44-րդ ընթացքում վարել են հակաօտային մարտեր շուրջօրյա ռեժիմում եւ հետախուզությունը եւ զենթարթիրային կրակը վարվել է շուրջօրյա ռեժիմում հայտնաբերվել ուղեկցվել եւ մի մասը ոչնչացվել է մոտ 1000 իգնատիրաթրիշք է հայտնա իգնատիրաթրիշք ուղատիրաթրիշք 2700 եւ ավել ԱԹՍ-ներ են հայտնաբերվել, որոնցից շուրջ 300-ը մեր մարտական հաշվարկների հեմուլ գործողությունների շնորհիվ ոչնչացվել է։ Հակատային պաշտպանության ստորաբաժանումների անձնակազմերը, հատկապես մարտական հաշվարկները իրենց բարձր մասնագիտական եւ տեխնիկական գիտելիքների շնորհիվ կարողացել են կատարել մարտական խնդիրները։ Ես գնահատում եմ նաեւ ինչու՞ չէ լավ Լավ, որովհետև կարողացել են մարտական գործողությունների ընթացքում չնացեն հանգամանքի, որ հակառակորդը ո՞րց էր հայտարարել մեր ստորաբաժանումների, մեր հաշվարկների նկատմամբ այն միջոցները, որոնք որ մարտական գործընթացում խոցվել են, տեղում արագ մարտական հաշվարկները վերանորոգել են, շարք են վերադարձել եւ նորից շարունակել են կռվել։ Բացի դրանից այն միջոցները, օրինակ ասակա մարտական մեքենաները, նախատեսված չի ԱԹՍ-ների խոսման համար, բայց մարտական հաշվարկներից մասնագիտական բարձր ունակությունների շնորհիվ կարողացել են ստեղծել զենթարթիրային խիտ կրակի համակարգ։ Կապիտան Օրդոյանը համաշխարհային ռեկորդ է սահմանել ասակա մարտական մեքենաներով, ոչնչացել է 21 հակառակորդի ԱԹՍ-ը, այդու նաև բայրակտար տիպի ժամանակակից Հերմեսներ, խարոպներ եւ այլն ցավում եմ իհարկե որ կապիտան Օրդոյանը պատերազմի վերջին օրերին հակառակորդի ԱԹՍ-ի հարվածից զոհվեց 22-րդը խլեց մեր սպայի կյանքը մենք ունենք նաեւ այնպիսի սպաներ Վարդանյան Հովանես հավաք լեջենանտ Տոր մարտական մեքենայի հրամանատար որ իր հաշվարկով բազմակի խոսումներ իրականացնելու զատ նաեւ միաժամանակ վարել է հակաօտային մարտ շուրջ 4 ԱԹՍ-ների դիմաց 3-ը խոցել է, ցավոք 4-ը հարվածային լինելով ոչնչացել է եւ մարտական մեքենան եւ զոհվել են մեր սպաները։ Եվ ընդհանրապես բացի խոցող անձնակազմից հետախուզական ինֆորմացիա տեղեկատվություն հավաքող փոխանցող անձնակազմերը 19 ռադիոլոկացիոն կայանները, որոնց նկատմամբ նույնպես որս էր տեղի ունենում։ Չնայած որ անընդհատ դրանց խոցելով, բայց մարտական հաշվարկները իրենց կյանքի գնով մինչև վերջի վայրկյանը կռվել են։ Պատերազմի ամբողջ ընթացքում հակառակորդը փնտրել է հայկական զինուժի օթային հզոր միջոցները, մասնավորապես S-300 զենիթարթիրային համալիրները, երբեմն գտել է, սակայն այդպես էլ չի կարողացել մարտական խնդիրը կատարել եւ միավորները շարքից հանել։ Բազմակի արձակման կայաններ ոչնչացնելով հանդերձ հակառակորդը այդպես էլ չկարողացել հասնել իր նպատակին եւ խոցել ոչնչացնել գետ 1 S-300 զենիթարթիրային դիվիզիոն։ Դիվիզիոնները անընդհատ խուսավարել եւ մարտերեն վարել է։ Շատ մեծ տեխնիկական աշխատանք են իրականացրել այս 125 զենթարթիրային համալիրների մարտական հաշվարկները։ Առանձնատուկ ուզում եմ նշել տեխնիկական դիվիզիոնի լաբորատորիայի աշխատանք, ովքեր գիշեր ցերեկ հրթիրները վերանորոգելով ապահովել են եւ տեխնիկան եւ հրթիրները ապահովել են այս 125 զենթարթիրային համալիրները։ Շուրջ 15 ԱԹՍ ունենք խոսված միայն այս 125 զենթարթիրային համալիրների հաշվարկների կողմից ես համարում եմ դա գերազանց ցուցանիշ, քանի որ նույնպես այդ տեխնիկան նախատեսված չէր այդպիսի նշանակետեր ոչնչացնելու համար, այդպիսի ինտենսիվ մարտեր վարելու համար, բայց ազնակազմը կարողացավ իր կյանքի գնով, իր անզորացությամբ, իր խիզախությամբ կատարել մարտական խնդիրները։ Այժմ զորատեսակի ղեկավարությունն ամփոփում է պատերազմի ընթացքի վերլուծությունը։ Ամեն դրվագ ուսումնասիրել է, խափանված զինտեխնիկայի մի մասն արդեն վերադարձել է մարտական հերթապահության, ոչնչացված միավորներն էլ համալրման փուլում են։ Բոլոր թերությունները վեր են հանվելու, բոլոր այն բաստողումները, այն բացակա էլեմենտները, որոնք որ ունեցել են օրինակ ԱԹՍ-ների դեմ պայքարի համար, դրանք միանշանակ հիմա վեր են լուծվելու, վերազինվելու են եւ կատարվում են համապատասխան աշխատանքներ։ Բացի դրանից ռազմամարտաբերության հետ միասին նաեւ խնդիրը լուծելու ենք, որպեսի արկա սպառանջուն ռազմական տեխնիկան, որոնք որ վնասվել են, շարքից դուրս են եկել, ռեսուրսներն ավարտել են, արագ վերանորոգվեն, շարք վերականգնվեն։ Աշխատանքներ են իրականացնում նաև մեր ռազմավարական գործընկերոջ հետ եւ այլ պետությունների հետ նույնպես, որպեսի վերականգնենք, ձեռք բերենք ժամանակակից
միջոցներ, որոնցով մենք կարողանալու ենք հետագայում վարել մեր մարտական գործողությունները պաշտպանելով մեր հայրենիքի անդորը։ Հայկական բանակի բարեփոխումների ցանկում առանձնահատուկ է հատկապես օթային տարածքի պաշտպանությունը, եւ այդ առումով զինված ուժերը կատարելագործելու են հնարավորությունները ու նաեւ զինվեն հայրենական ռազմարդյունաբերության արտադրության այնպիսի միջոցներով, որոնք կկանխեն ու կկասեցնեն հակառակորդի ցանկացած հարձակում։ Դավիթ Դավթյան, Վոլոդյա Տերաստվատատրյան, Զինուժ,